Ուզում ես մեկը որտեղ կանգնել, ասա։ Այն կողմում, հա, որտեղ։ Պարոն Մամիջանյան, ձեր կարծիքով կիրակի ինչ զարգացումներ կարող են տեղի ունենալ Հովնանավանքում տեղի ունեցող այդ պատարագից հետո, որը մատուցելու է կարգալույծ քահանան, Նիկոլ Փաշինյան էլ գնալու է և մասնակցի այդ պատարագին։ Սա ինչ վտանգավոր հետևանքներ և զարգացումներ կարող է տեղի ունենալ, բերել։ Գիտեք, բացարձակ ձեր հարցին չի վերաբերվում, բայց նախ շատ վատ է, որ մեր հասարակությունը, մեր կյանքը, հասարակաքաղաքական հասել է նրան, որ ես լուրջ դեմքով պիտի պատասխանեմ, թե ինչ տեղի կունենա, եթե կարգալույծ արված քահանան մատուցում է Սուրբ Պատարագի արարողություն, կարգ, վարչապետի աթոռին նստածը ասում է, որ ամեն ինչով իր կողքին կանգնած է, լավ է, խորանին չի բարձրանում։ Սատարելու է, մասնակցելու է, ես չեմ կարող լուրջ դեմքով այդ ամեն ինչը մեկնաբանել։ Դա խայտառակություն է։ Մտածելը դրա մասին իմ համար աննորմալ է, ուր մնաց դա մեկնաբանելը։ Իսկ մեկ նորից ձեր հարցը չեմ թիրախավորում, իրավիճակն եմ թիրախավորում։ Դա առաջին։ Երկրորդը, այո, դրա զարգացումները շատ վտանգավոր կարող են լինել, ոչ թե այն պատճառով, որ ես եմ այդպես կարծում, որովհետև Փաշինյանը դա ասել է։ Ինքը ասել է, որ հետք չի կանգնելու իր հակաեկեղեցական արշավից, որ ինքը շարունակելու է թիրախավորել հայ առաքելական Սուրբ Եկեղեցին և դրա առաջնորդի վեհափառ տիրոջը։ Այսինքն, այդտեղ բացարձակ էական չի, ես ինչ եմ կարծում դրա շուրջ։ Ավելին ասեմ, այդքան էլ էական չի, թե Փաշինյանը ինչ է պատրաստվում անել։ Հարձակվելու է վեհարանի վրա իր իբր համակիրներով, ապօրինի կերպով փորձել է ձերբակալել վեհափառ հայրապետին։ Էական չի, թե որ ճանապարհով է գնալու։ Էական է, թե մենք դրա հետ կապված ինչ ենք անելու։ Իմ կարծիքով միակ հարցը դա է։ Դե գլոբալ պատասխանը իշխանափոխությունն է, միանշանակ։ Քանի դեռ ինքը ունի, սա ավարտեմ, գիտեմ, որ բառը ասացի, ես սկսել եմ։ Գլոբալ պատասխանը իշխանափոխությունն է, քանի դեռ ինքը ունի իշխանություն, ինքը իրեն կարող է թույլ տալ նմանօրինակ լկտիություններ, որովհետև հույս ունենալ, որ Փաշինյանը ինչ-որ բանի առաջ կկանգնի, ինքը բոլոր կարմիր գծերը հատել է, ինքը բան չի կարող իր առաջ կկանգնի։ Դրա գործիք մենք առաջարկում ենք իմպիչմենտը։ Կոնկրետ իրավիճակային, թե դրա հետ լուծման կապված ինչեր են արվելու, ես կարծում եմ, որ մոտ օրերս արդեն դա հանրային կդառնա, հրապարակային կդառնա և առաջին հերթին դա կախված է մեր առաքելական Սուրբ Եկեղեցու մոտեցումներից այդ հարցի շուրջ և իրենց ընկալումներից և իրենց գործողություններից։ Պարոն Մամիջանյան, խնդրում եմ ներողություն եմ խնդրում, խնդրում եմ դա հանկարծ չդիտարկել որպես պատասխանատվության տեղափոխում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա։ Ընդամենը մենք հավատավոր և ակնածանքով վերաբերվող քրիստոնյաներ ենք և ակնկալում ենք առաջնորդությունը մեր առաքելական Սուրբ Եկեղեցուց։ Պարոն Մամիջանյան, այսօր Ալեն Սիմոնյանը արձագանքելով Մարտուն Գրիգորյանի ասացին, որ վենդետա են ուզում և արյուն ա սրտները ուզում Գյումրիում, ասաց, որ ինքը վաղուց է ասել, որ Վարդան Ղուկասյանի տեղը բանտում է, ավելին հայտարարեց, որ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի տեղը նույնպես բանտում է, ո՞րն է ձեր արձագանքը։ Իմ արձագանքն է, որ ինքը բանտից կշարունակի թվարկել, թե իր կարծիքով ում տեղն է բանտում։ Իմ կարծիքը դա, այ այդ, երբ այդ շատ լավ հարց է, ոչ միայն ինձ պիտի տանք, այլ նաև բոլորս ենք այսպես պիտի։ Բայց իմ կարծիքը այն է, որ Սիմոնյանը երկար տարիներ նստելու է բանտում ու հատ առ հատ թվարկի, թե ինչ լավ կլիներ, որ հասցնեին շինծու գործ կարել նաև Սերժ Սարգսյանի, ևս մեկը, նաև մյուս ընդդիմադիր գործիչների, այդ իմ մոտեցումն է կապված իր ասածների հետ մեկ։ Ձեր հարցի առաջին հատվածի հետ կապված։ Գիտեք, ինչ որ երեսփոխանների համար դա ընդամենը մի հատ հայտարարություն ավել ազգային ժողովում ունենալու շանս է, Գյումրին մեկնաբանելը։ Մեկ էլ, տենց չգիտեմ, իրանց մոտ ով է պլյուս մինուսները անում, տան էլ ցույց տալ այդ ինչ որ մեկին, այդ մեկն էլ դնի, նայի, ասի, այսինչ, այսինչ ան պլյուս, այսօր էլ ինքը խոսեց։ Հա, չէ, դու մինուս, դու լավ չես աշխատում, եւ այլն, եւ այլն։ Բայց իրականում դա վտանգավոր, երկար պատմություն ունեցող գործընթաց է այդ քաղաքի բնակիչների համար։ Ու դրսից բոլոր այն մարդիկ, ովքեր խոսում են բզբզալ այդ գործընթացին, այո, իրանք արյուն են ուզում, ինչպես այսօր ասել է Մարտուն Գրիգորյանը դրա մասին։ Պարոն Մամիջանյան, ինչ Ներառյալ Սիմվոլյան արարքը։ Գյումրիում ոստիկանները այսպես բռնություն են կիրառում, ջարդում փշրում են քաղաքապետարանի գույքը, Փաշինյանը ամեն առավոտ լավ երաժշտության ներքո ինչ-որ սրտիկներ է ցույց տալիս, այսօր էլ կարծեմ Թբիլիսիի սրտիկ է, հա, ցույց տվել։ Էս իր պահվածքը ինչպես է, ինչ եք մտածում, երբ տեսնում եք այս սրտիկները, իր պահվածքը։ Ինչ մտածում եմ, եթերում ասել չեմ կարող։ Բայց նորից հասկանում եք, մենք գալիս ենք նույն կետին։ Ինքը ինչ ուզի կարա անի, ինքը արդեն այն ստադիային է հասել, որ ինչ-որ մեկը իրանից ակնկալիքներ ունի։ Ես Դե նշում է սիրում են բոլորին եւ զորք է ուղարկում ոստիկանության ծեծելու քաղաքացիներին։ Հասկանում եք, ձեր հարցի մեջ արդեն ես կարող եմ ասել, որ դուք ճիշտ հարց տվեցիք եւ համաձայն եմ ձեր հարցի հետ։ Հա, նորից եմ ասում, բացարձակ ասել էի հայրասերը, որտեղ տանի արտահայտի, բայց հիմա դրա մասին չի։ Իր դրսևորումները տարբեր կարող են լինել, պարոն Մամիջանյան։ Խնդրում եմ, ես չներգրավեմ, անգամ չպատկերացնեմ, էլի Փաշինյանի բրաչնի խաղերը, չէ, էլի։ Խնդիրն է, թե մենք դրա հետ կապված ինչ ենք անում։ Այսինքն հայրենասերները, այն մարդիկ, ովքեր համաձայն չեն այս ամեն ինչի հետ, մենք ինչ ենք արել։ Իմ համար միակ հարցը դա է մնացել, թե ինքը ինչ անել, ինքը ամեն ինչ անելու է։ Ինքը reality show է անելու իր ընտանեկան կյանքից, չգիտեմ, կիբերտճաշ էլ անում։ Մի խոսքով ամեն ինչ անելու է ինքը, էլի այդ ինձ չի զարմացնում։ Զորք է ուղարկելու մարդկանց վրա, կրակ բացելու հրաման է տալու խաղաղ ցուցարարների վրա, ինքը այդ ամենը այս կամ այն կերպ արել է, անում է, անելու է։ Խնդիրն է, թե մենք դրա հետ կապված ինչ ենք անելու, քանի դեռ իշխանության ընտրությունները այստեղ բացարձակ էական չեն։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ ընտրություններից հետո, եթե հանկարծ ինքը հաղթի, ինքը դառնալու է ժողովրդավար ղեկավար, որը հարգում է Հայաստանի Հանրապետության շահերը եւ քաղաքացիների իրավունքները, չարաչար սխալվում եք, ավելի է վատանալու։ Այնպես որ իմ համար ընտրություններից առաջ եւ հետո այդ ամեն ինչը չի բաժանվում։ Պարոն Մամիջանյան, այսօր նաև Ալեն Սիմոնյանը վստահեցրեց, որ մեր երկրում ընդհանրապես քաղբանտարկյալներ չկան, իսկ նրանք, որոնք այս պահին բանտերում են զուտ խոսքի համար, ընդամենը խոսելու համար, երբ այդ օրինակները բերեցինք, ասաց, որ քաղաքապետերը եւ ընդհանրապես պաշտոններ վերցնում են հանցագործները, այսպես ասած, հանցագործություն անում են եւ պատսպարվում են քաղաքական հայացքների ներքո, որ հետո ասեն, բա իրենք քաղբանտարկյալ են եւ քաղաքական հայացքների համար են հետապնդվում։ Իսկ վերջում ասաց, որ իրենք բոլորը ռուսի ագենտներ են, թե այս անգամ չասաց։ Դե ինքը այդպես ինչ-որ շուտ ասելուկներ ունեն, որոնք իրանց երևի թղթիկներով բաժանում են ու ցանկացած հարցին այդ պատասխանը տան։ Մեկ-մեկ խառնում են, նկատել եք, ուրիշ հարց եք տալի, իրանք պատասխանում են այդ օրվա դեղին թղթիկով տված իրանց ելույթը։ Դե այդտեղ մեկնաբանելու բան չկա, բայց այստեղ կա ուրիշ փաստական հիմք։ Ես նույնիսկ չեմ խորանա, օրինակ, ԵԽ-ի սահմանման վրա քաղբանտարկյալի, վստահ եմ, որ ասել եք։ Ես դրա մեջ չեմ խորանա։ Գոյություն ունի այդպիսի մի կառույց, կոչվում է Եվրոպայի ժողովրդական կուսակցություն, EPP։ ՔՊ-ականները երազում են դրա հետ կապ ունենալ, ամեն ձև օգտագործում են բոլոր հնարավորությունները դրա համար, բոլոր, եկեք քիչ կողմ գանք, որպեսզի Հա, երազում են ամեն ինչ զտով, ղրթով, փորձում են հայտնվել դրա միջոցառումներին, խաբում են մեր եվրոպացի գործընկերներին, էլի մեկը չի ստացվում։ Այ այդ կառույցը, որին իրանք փափագում են անդամակցել, փափագում են, հայտարարել է, որ Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է, եւ Հայաստանում առկա են քաղբանտարկյալներ։ Դրա վերաբերյալ եղել է բանաձև դեռևս 2 տարի առաջ, որը որևէ կերպ, էլ տեսեք, չեմ ասում կենտրոնամետ դեմոկրատների մասին չեմ ասում, այդ բոլորը ես չեմ ասում, հստակ այն կառույցը, որը իրանք փափագում են անդամակցել, որի օրինակ ԵԽԽՎ-ում ֆրակցիայի փոխնախագահը, եթե չեմ սխալվում, այնտեղ մի քանի փոխնախագահ կա, դրանցից մեկը Վլադիմիր Վարդանյանն է։ Այ այդ կուսակցությունը ասել է, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ եւ հստակ նշել է Արմեն Աշոտյանի անունը։ Ինձ երբ որ դա իրան ասեք, գիտեմ ինչ է պատասխանելու, երբ որ դա պատասխանի, դրան եք անդրադառնում։ Էլ շատ շնորհակալ։